Էկոլոգիական տվյալները եթե ամփոփենք, բացական, ամենաբացականը հիմնականում գալիս են այն մարզերը, որտեղ զարգացած է հանքարդյունաբերությունը, լորիսյունիք։ Եթե նա հիմա կավելանա Վայոցձորը և ամեն տեղ մենք քանդում ենք, բայց հիմնականը կոնցենտրացված են այնտեղ։ Հիմա եթե նայենք բացական առողջապահական տվյալները, դարձյալ գալիս են կետ մարզերը։ Ուրեմն դա բացարձակ պատահականություն չի, և հատկապես ունենք հիմա 21 փոչամբար, մեկական դա Արարատի մարզն է և Արագածոտնը, մնացածը կենտրոնացված են դարձյալ Լորիսյունիք։ Ճիշտ է, կառավարության որոշում կա 15 թվականի, որ կարելի է դրանց օգտագործել որպես տեխնոգեն հանքավայր, նաև էկոլոգիական խնդիրները լուծելով, դեռ պետք գործընթացը այդպես մենք առաջ չենք տեսնում։ Դա մենք գտնում ենք էկոլոգիական բոլոր կազմակերպությունները գտնում են, որ ամենալուրջ խնդիրն է Հայաստանի, մենք դարձել ենք հումքային կծորդ մյուս երկրների համար, և հատկապես մետաղային հանքերը գործող և եղած փոչամբարները հնուց եկած, ինի ձևավորված, խիստ վտանգավոր են երկրի համար։ Եթե հիշում եք, միած ֆիլմ էի նկարահանել այդ էկոֆրոնտը և դասարտական շարժումը, Հայաստանի կոտրվող ոտնաշարը։ Ես համաձայն եմ այդ վերնակրի հետ, շատ ցավում եմ, բայց դա իրոք այդպես է։ Այստեղ մենք դրական շարժ դեռ չենք տեսել։ Սևանի հետ կապված մենք ունեինք բավականին դրական տենդենց, լիճի մակարդակը բարձրանում էր տարիներ ի վեր, մի քանի տարի իր հետևից, և մենք ժամանակին ՄԱԿ-ի պատվերով ուսումնասիրություն էինք արել, ինքներս էին զարմացել, թե այդ մակարդակի բարձրացման հետ լիճը ինչպես էր կարողացել ինքնամաքրման գործընթացները ակտիվացնել և ջրի որակը սկսել էր լավանալ։ Ցավոք այս տարի մենք մակարդակը հարվածեցինք մակարդակին և ոչ միայն բարձրացում չունեցանք, այլ այսօր հետաքրքրվեցի այսօրվա դրամներով 5 սանտիմետրի կորուստ ունենք անցյալ տարվա այդ համեմատ։ Իհարկե սովորաբար պետք է համեմատել դեկտեմբերի վերջի տիվը, այսինքն 31-ի կամ հունվարի 1-ի անցյալ տարվա նույն տվի հետ։ Ես չեմ կարծում, որ մեր տարբերություն լինի, եթե լինի 1 սանտիմետրի տարբերություն կրնի ոչ ավել։ 1 սանտիմետր ավելի շատ է, թե 6 սանտիմետր։ Կարող է եւ այդպես լինի, եւ այդպես։ Հիմա դեռ ասել չեմ կարող, նայած նրանից կօգտագործել էներգիա ստանալու համար թե ոչ։ Այսօր 5 սանտիմետրը, եթե հիշում եք, երբ կառավարությունը որոշում ընդունեց լրացուցի 4 միլիոն խորանարդ մետր ջուր բաց թողնել օրենքի պահանջներից, մենք ասում էինք, որ կլինի բացական բալանս, իսկ դա օրենքի խախտում է, բայց մեզ հակաճառում էին, որ դա այդպես չի լինի, իրենք այնպես կվարվեն լճի հետ, որ մենք ունենանք դրական բալանս։ Այսօր մենք ունենք լուրջ բացական բալանս։